Happy birthday to you, and may all your dreams come true. Happy, happy birthday. Margarita Kecheciyanneri kazmakerpel e mi shat gerentsik tonakan michotsarov tavpats irents hrashki irents pokriki yusi mer karakan darnalu yev akam hatiki arti yev yes zer gerentsik shpitneri yev bartser tsaparutyuneri nerko aystegh em uzum hravirel mer gerentsik tarikhin ha Kecheciyan tarikh karen e Margarita yev hrashk mer pokrik yusi bartser tsaperov dimavorumen Poftic Iusi, să-l cam, Iusi, eu știu la vorul meu,
մեկ, որպես գերեզմանի սկիզբ ուզում ենք վայելել իր հրաշալի ձեր կատարման։ Համաձայն եք, ուրեմն, գնացի, խնդրեմ, համեցեք, բարձր ծափահարում ենք եւս մեկ անգամ սերի բարեկամներ։ Մենք պետք է հարգենք մեր բոլոր հերոսներին։ Նրանք գնացին, որ մենք ապրենք, ապրենք այսպես, լինենք երջանիկ, կազմակերպենք այսպիսի գեղեցիկ միջոցառումներ, եւ թուրք շունը, ազերի շունը, միշտ պետք է լսի ուրախության ձայները հայ օջախից ու հասկանա, որ մենք հայերս միշտ եղել ենք, կանք ու պիտի լինենք, ու դեռ շատանանք, ու դեռ հզորանանք։ Փառք ու պատիվ մեր բոլոր հերոսներին, խոնարհում ես իրենց ընտանիքներին, իրենց ծնողների առջև։ Եվ քանի որ նրանք ապրում են մեր սրտերում, ապրում են երկնային կյանքով, հայեր ջան, եկեք ոչ թե մեկ րոպե լռությամբ, այլ շատ բարձր ծափահարություններ ուղղենք երկինք մեր բոլոր հերոսներին, ոսկի շնորհակալություն։ Այսօր հրաշալի անդամ եք հավաքվել եւ իհարկե մեր պետք է բարձր տրամադրություն ապահովել, դրա համար առաջարկում եմ արդեն բաժակները բարձրացնենք, պահենք ժպիտները ու ասենք մեկս լուսին, բարով տեսանք բարեկամս, բարով տեսանք հաճելի երեկոյն ապրում մեր բոլորիս։
Treaba la căciapul în Barțăța Perotin la Olen, Hai Cacan, Adam Dacan, Anușoam, Horovață, Pises, Adu, Carelii, Magdalinei, Gevizis, Gemeții, Petanii, Chiamă, Parov, de Nina Olen. Pe pereche, All right.
dar mafcantele, e vorba de mafcantele, mafcantele, astfel, poi testo, e frigat, am funcționat, apoi. Am înțeles, e vorba de mafcantele? În afic! Să vă mulțumim!
Բարենջան Մարգարիտա ջան, շնորհավորում եմ նաև այն փաստով, որ շրջապատված եք հրաշալի բարեկամներով եւ ընկերներով հերթական կենանաց խոսքերից հետո։ Վերջին սիրելի Կարեն, արդենի Մարգարիտա, այս պահին պետք է առաջարկեմ ես մեկ շատ գեղեցիկ կարևոր կենաց, քանի որ յուսի փոքր է, կենացների իմաստը այնքան էլ չի մտնելու, ես ձեր դուրտությամբ բոլոր կենացները խմելով ձեր գլխավորությամբ։ Եվ այս պահին պետք է առաջարկեմ կենաց խոսքեր, որ վերաբերվում է ձեր սիրելի ծնողներին, այսինքն բնականաբար այն մարդկանց, ովքեր հանդիսանում են փոքրիկ Լուսին, այսինքն ձեր երեխաների, տատիկներն ու տատիկներին։ Սիրո և հարգանքով, հարգելի ծնողներ, մեծեր, պարոն Վասակ, տիկին Աստղիկ, տիկին Սիլվա, սիրո և հարգանքով բաժակ եմ բարձրացնում ձեզ համար։ Քաջ առողջություն մաղթում, երկար տարիների կյանք, միշտ ապակաս լինեք ձեր երեխաների գլխավերևից, թող իրականանան ձեր բոլոր երազանքներն ու նպատակները, քանի որ ծնողի համար ամենամեծ երջանկությունը դա իրենց ավագների երջանկությունն է։ Ծնող, հայր և մայր, որքան քաղցր են հնչում այս բառերը և որքան խորը միտք կա այս բառերից յուրաքանչյուրում։ Ծնող, հայր և մայր, մարդիկ, ովքեր որ ծնում, պահում, գուզուրում, մեծացնում են և հասցնում են իրենց երեխաներին իրենց նպատակները։ Խոնարհվելով ձեր առջև, հարգելի ծնողներ, սիրով և հարգանքով բաժակին բարձրացնում ձեզ համար և ասում ձեր թողնիկի ծնողները, շնորհավոր, աչքերը լույսի, եթե պարոն, ու երեխան, համեցեք, ցավ արեք նրա ծնողները, երեք շնորհակալ են, ցավ արեք և ամենայն շնորհակալ են։ Thank you.
καλούσουν σε ρίτσαλα με τζες με μαγάτο. Πόνο δε σκάνουμε πάνω να παραξάω και στον σε βελατάνσουν και να σε χαλούσουν. See you.
Oh,
Thank you.
եւ վերադարձել է անանկալով։ Արեն ջան, Մարգարիտա ջան, ինչպես գիտեք, այսպիսի գեղեցիկ օրերի ընթացքում լինում են նաեւ անակնկալներ, եւ պետք է ներկայացնեմ եւս մեկ շատ գեղեցիկ անակնկալ մեր օպերատորական անձնակազմի կողմից անկեղծ այս լուսանկարը ընտանիքի մասնակցությամբ հանձնենք Մարգարիտային։ Եկեք շնորհակալ։ Եվ շարունակելով մեր երեկո շարունակելու ենք գնաց խոսքերը։ Այս պահին պետք է առաջարկենք ներս մեր շատ երեցին գնաց, որը վերաբերվում է այն մարդկանց, ում հետ և տարերը և Մարգարիտան ծնված օրվանից մի ամբողջ կյանք անցել են մի մեծ ճանապարհ։ Կյանքի մի մեծ ճանապարհ, և այդ ճանապարհ անցնելով նրանք մեկնույսին տվել են առաջին հերթի սեր, նվիրվածություն, հույս, հավատ, ուժ ու եռանդ։ Եվ այդ ամենը մեկնույթի տալով նրանք ասել են շատ ու շատ մեծ հաջողությունների, նվաճումների և բարձրությունների։ Իհարկե խոսքս Հարգելի Կարեն և Մարգարիտա վերաբերվում է ձեր քույրերի ու եղբայրների, գլխավորապես Կարենի հարազատ երկով Հարությունի։ Հարությունի մի հատ շատ բարձր ծափահարում ենք։ Հարություն ջան, ձեր ընտանիքի կենացել ձեր ուշահորությամբ որպես հարազատ եղբայր ուզում ենք բաժակ բարձրացնել բոլոր բարեկամ քույրերի ու եղբայրների համար։ Եվ նախանգս հարգելես միայն մեկ է,
biserică.